să stau în dans la picior. Aia stau în mână. Voi că e pe mine cum ne-ai ազգային իշխանություն դա շատ հեշտ կփոխվի։ Բոլոր հնարավորությունները կար եւ բոլոր փաստաթղթային եւ իրավաբանորեն այդ անցագործը, որին չեմ կարող հասկանալ, դա ուղղակի անհնար է։ Եթե ես պրոֆեսիոնալ եւ կարողանում եմ կրակել, ով ինչ որ մեկ ինձ բացատրի, ինչպես կարելի է տարբեր սենյակներում նշանառու անկողնների մեջ ոչնչացնել մի անգամ, որ գոնե երկու հոգի չլինեին ապակին, չէ՞ որ մեկ հոգի։ Իսկ դուք երբ որ սովին դանակի ծանրությունը կզգաք, ես երեկ այդպես մի փորձ արեցի, մի աղջկա տվեցի սովին դանը, ուզեցի տալ, չվեցի, այնքան ծանր է, որ չասեմ, 6 ամսական երեխային դա ուղղակի անհնար է բացատրել, թե ինչ պետք է, ինչ անասնական վիճակում լինի մարդ, կամ ինչքան պետք է դաժան կամ խնդիր ունենա, այդտեղ խնդիրը կա, խնդիր ունենա մարդ, որ սովին դանակը ոչ չասեմ, հետա ազգ չի ոչ չասեմ, ուղղակի ընտանիք չի ոչ չասեմ, դա դաշներ հայ, մեր հայ ազգի ճակատը, հայ ազգի թիկունքը։ Մենք ընկերներով մեր 25 տարի ընտրուցիկ մեր հայրենիքին տալու ենք, տալիս ենք։